Thank you, Mr. President. Պարոն նախագահ, ձեր ընդգերազանցություններ, գործընկերներ, խորհրդարանականներ, տիկնակ եւ պարոնենք. We should condemn the terrorist attack in Moscow. Նախքան սկսելը մենք պետք է դատապարտենք Մոսկվայում տեղի ունեցած ահաբեկչությունը եւ մեր ցավակցությունը հայտնենք զոհերի ընտանիքներին, ինչպես նաեւ շուտապույտ ապակինում մաղթենք տուժածներին։ Սանդ գծում է ծայրահեղականության դեմ պայքարում միասնության անհրաժեշտությունը, խաղաղության եւ անվտանգության պահպանման համար։ Խորհրդարանական դիվանագիտությունը հզոր գործիք է գլոբալ հարցերում երկրների մասնակցության, արտաքին քաղաքականության ձևավորման եւ խաղաղ միջազգային հարաբերությունների ամրապնդման համար։ Հայաստանը շարունակում է հավատարիմ մնալ հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության ու կայունության եւ պատրաստ է հետագա ջանքեր գործադրել այդ նպատակին հասնելու համար։ Ադրբեջանը շարունակում է կառուցողական բանակցությունները ուղղված խաղաղության պայմանագրի կնքմանը, սահմանների դելիմիտացիային եւ տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակմանը։ Այս ջանքերը հիմնված են երկու երկրների ղեկավարների կողմից նախկինում քննարկված եւ հավանության արժանացած սկզբունքների վրա։ Առաջին, Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Երկրորդ, Ալմատայի հռչակագիրը քաղաքական հիմք է դելիմիտացիայի գործընթացի համար։ Ալմատայի հռչակագրի համաձայն նախկին ԽՍՀՄ նորանկախ հանրապետությունները, այդ թվում Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնել են, որ նրանց միջև նախկին խորհրդային վարչական սահմանները ճանաչվեն որպես միջպետական սահմաններ։ Երրորդ, տարածաշրջանային տրանսպորտային հաղորդակցությունները պետք է ապաշրջափակվեն, հաշվի առնելով տարածիկ երկրների ինքնիշխանությունն ու իրավազորությունը, հավասարության եւ փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Այս թեմայի վերաբերյալ Հայաստանի տեսակետներն ամփոփված են խաղաղության խաչմերուկ նախագծում։ Խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը կհեշտացնի հաղորդակցությունը երկու պետությունների, տնտեսությունների, ժողովուրդների եւ միջազգային շահագրգիռ կողմերի միջև։ Նման մոտեցումը կենսական նշանակություն ունի երկու երկրների եւ ընդհանրապես տարածաշրջանի միջև խաղաղության, բարգավաճման եւ վստահության ամրապնդման համար։ Prosperity and trust between the two countries and in the wider region. In conclusion, Վերջում ուրախ եմ տեղեկացնել, որ Հայաստանը 2024 թվականի սեպտեմբերին կհյուրընկալի երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովը։ Սրտանց հրավիրում եմ բոլոր երիտասարդ խորհրդարանականներին մասնակցելու այս համաժողովին եւ զգալու Երևանի եւ Հայաստանի ժողովրդի հյուրընկալությունը։ Ladies and gentlemen, Տիկնակ եւ պարոնակ, շնորհակալություն եմ հայտնում բոլոր պետություններին, ինչպես նաեւ խորհրդարանականներին, միջազգային կազմակերպություններին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացին աջակցելու համար։ Between Armenia and Azerbaijan. Thank you. Շնորհակալություն։